հիմա արդեն վարողի դերում ապստեմի պարտականությունների կատարմանը և երկրորդ զեկուցման համար խոսքը տրամադրում եմ Վարուժան Գեղամյանին, պատմական գիտությունների տեխնացու և արևելագիտության ֆակուլտետի դասախոս, որի զեկուցման թեման է Թուրքիայի արտաքին քաղաքական ռազմավարությունը Հարավային Կովկասի հանդեպ ազգային ուխտից մինչև Կովկասյան պլատֆորմ։ Ինչպես պայմանավորվել ենք, պարոն Գեղամյան, 15 րոպե ձեզ։ Շնորհակալություն, պրոֆեսոր Մելքոնյան, միջերս դուք և որպես վարող, և որպես զեկուցող միանգամայն պահեցիք այդ օրինակ ծառայելով մեզ։ Հարգելի ներկաներ, հիմա որպես արդեն զեկուցող ուզում եմ ձեզ ներկայացնել մի քանի հիմնական դիտարկում այն մասին, թե ինչպիսին է այս պահին Թուրքիայի Հանրապետության արտաքին քաղաքական ռազմավարությունը Հարավային Կովկասի նկատմամբ։ Թուրքական արտաքին քաղաքականությունն ընդհանրապես առանձնանում է երկու հիմնական սկզբունքով։ Առաջինը դա շարունակականությունն է, հետևողականությունն է, եթե կուզեք, և երկրորդ հանգամանքը դա պրագմատիզմն է։ Եվ եթե վերցնենք միայն Թուրքիայի Հանրապետության պատմության ընթացքում, այսպես ասենք, արտաքին քաղաքական հիմնական գործընթացները, ապա կտեսնեք, որ երկու սկզբունքն էլ լիարժեք պահպանվում է որևէ անկախ նրանից, թե որ երկրի կամ որ տարածաշրջանի հետ գործ ունենք։ Եվ այնուամենայնիվ կարելի է պայմանական բաժանել թուրքական արտաքին քաղաքական ռազմավարությունը երեք հիմնական շրջանների, ներկա, ուրեմն, այսպես, հանրապետության փուլում։ Դա պայմանական հիմնադրումից 1923 թվականից ի վեր մինչև ներկայիս իշխող Արդարություն և զարգացում կուսակցության իշխանության գալն է, որ մինչև 2002 թվականն է, շուրջ 80 տարի։ Երկրորդ փուլը դա Արդարություն զարգացում կուսակցության կառավարման առաջին շրջանն է 2002-2012 թվականներ և Արդարություն զարգացում կուսակցության ներկայիս կառավարման փուլը, որ մեկնարկել է 2012-14 թվականներից ըստ տարբեր դիտարկումների և գալիս է մինչև մեր օրեր։ Բնականաբար մեզ սպայն հետաքրքրական է հատկապես վերջին փուլը, ես գերազանցապես հենց դրա մասին եմ խոսելու, սակայն չեմ կարող չանդրադառնալ մի քանի հիմնական դիպվածի, որոնք կապված են նախորդ երկու փուլերի հետ։ Առաջին փուլում հիմնական, այսպես քարոզչական կամ գաղափարական բանաձևումը թուրքական արտաքին քաղաքականության հնչում էր այսպես. խաղաղություն երկրի ներսում, խնդրում եմ չփոխել, խաղաղություն երկրի ներսում, խաղաղություն աշխարհում։ Այս կոնցեպտը ծագել էր այն ժամանակ, երբ որ Օսմանյան կայսրությունը փլուզվել էր, պետք էր մաքսիմումն անել, որպեսզի պահեին գոնե ինչ-որ սահմաններում Թուրքիայի Հանրապետության համար որոշակի այսպես տարածք և այդ շրջանում որոշում էր կայացվել, որ այս պահին մենք բավարարվում ենք այն տարածքներով, որտեղ որ կա գերազանցապես թուրքական բնակչություն, ըստ թուրքական մեկնաբանության։ Եվ սրա հիմքում ընկած էր մի հայտնի փաստաթուղթ, որի անունն էր Միսաքի Միլլի, ազգային ուխտ, այլ բառերով ասած։ Այս փաստաթուղթը համարվում է մինչև այսօր Թուրքիայի հիմնադիր փաստաթուղթը և սահմանում է այն տարածքները, որոնք անվերապահ կազմում են Թուրքիայի կենսական տարածքը, ուրեմն տարածաշրջանը։ Ազգային ուխտի փաստաթուղթը մինչև այս պահը ունի իրավական կշիռ։ Ինչ է սահմանում այդ ուրեմն ազգային ուխտի փաստաթուղթը, սա հին տարբերակն է, սա կարելի է ասել մոտ է ճշմարտությանը, թեև լիարժեք այս քարտեզը ցույց չի տալիս։ Ես միայն ուզում եմ ձեր ուշադրությունը կենտրոնացնել, չգիտեմ աշխատում է այս ցուցիչը թե ոչ, կարծես թե չի։ Աշխատում է։ Նույնիսկ ակնոցները ինչ չեն օգնում։ Ինչևէ, գույները տեսնում եք, ես փորձեմ այսպես ներկայացնել։ Ուրեմն այս Միսաքի Միլլիի փաստաթուղթը 1928-1920 թվականի հունվարին սահմանում էր հետևյալը, որ Թուրքիայի, նորաստեղծ Թուրքիայի Հանրապետության անվերապահ տարածք է համարվում, ուրեմն այս կարմիրով նշված շրջանները։ Ինչպես տեսնում եք, այն բնավ չի համապատասխանում ներկայիս Թուրքիայի Հանրապետության սահմաններին, միջազգայինորեն ճանաչված մեզանում հիմա շատ տարածված եզրույթ է։ Բայց այստեղ դուք տեսնում եք Սիրիայի և Իրաքի սուվերեն տարածքների հատվածներ ներքևում, որոնք որ պետք է լինեն Թուրքիայի մի հատված։ Տեսնում եք, որ Կիպրոսը ամբողջությամբ ևս համարվում է այն տարածքը, որը պետք է լինի Թուրքիայի Հանրապետության մի մասը։ Հիմա
Ես քանի որ մեր թեման հարավային Կովկասն է, ուզում եմ ուշադրություն դարձնել 3 թվանշանով նշված հատվածին, կարծում եմ ձեզանից շատերը կռահեցին, որ այստեղ պատկերված է ուրեմն Կարսը, ուրեմն Արդահանը եւ ոչ պակաս կարևոր է այսօր Բաթումին։ Սա ըստ այդ հիմնադիր փաստաթղթի Թուրքիայի անվերապահ, այսպես տիրապետության շրջանն է, որին պետք է ձգտի Թուրքիայի Հանրապետությունը անկախ քաղաքական ղեկավարությունից։ Ինչպես արդեն նշեցի, այս փաստաթուղթը ոչ մի վայրկյան չի փոխվել։ Եվ եթե նկատել եք, այստեղ կարելի է հանգիստ զուգահեռներ տանել, ուրեմն մեր օրերում պարբերաբար խոսվող Աջարիայում, Բաթումի շրջանում թուրքական քաղաքականության կամ թուրքական սողացող նվաճման հետ, որի մասին դեռ մենք այսօր առանձին զեկուցում ենք ունենալու։ 1920 թվականի վերջին Թուրքիայի Հանրապետության ղեկավարությունը կարողացավ արձանագրել միայն այն տարածքները, որոնք այսօրվա Թուրքիայի Հանրապետության տարածքի մեծ մասն են կազմում, սակայն ոչ մի վայրկյան չդադարեց փորձերը վերանվաճելու այս միսակի վիդեո սահմանված տարածքներ եւ առնվազն 3 այդպիսի հաջող փորձ է արվել։ Առաջին փորձը դա ուրեմն Ալեքսանդրեկի կամ Հաթայի գավառն է 1939 թվականին, որը Սիրիայի միջազգայինորեն ճանաչված տարածքն էր բոլոր հնարավոր թղթերով եւ 1938 թվականին այնտեղ տեղ ունեցավ այսպես կոչված հանրաքվե, որով հիմնադրվեց Հաթայի, սա Մուսալերի շրջանն է մեծ ծանոթ, ուրեմն հիմնադրվեց Հաթայի Հանրապետություն, իսկ 1 տարի անց նորից հանրաքվեով պարզվեց, որ հաթայցիների մեծ մասը, որոնք արդեն մնացել են միայն թուրքեր, ուրեմն կամ գերազանցապես միայն թուրքեր, այդ տարածքը որոշեց միանալ ուրեմն Թուրքիայի Հանրապետությանը։ Փաստացի, սա անեքսիա էր Սիրիայի սուվերեն տարածքի եւ մինչեւ այսօր, ինչպես գիտեք, Սիրիայի Հանրապետությունը չի ճանաչում այս տարածքի փոխանցումը կամ անցումը Թուրքիային։ Երկրորդ նմանատիպ փորձը, հարգելի գործընկերներ, տեղի ունեցել 1974 թվականին, ձեզ հայտնի Կիպրոսյան դեպքերի ժամանակ թուրքական բանակը ներխուժել է ուրեմն միջազգայինորեն ճանաչված սահման ունեցող Կիպրոսի Հանրապետության տարածք եւ նվաճել այդ կղզու ուրեմն 1/3-ը եւ այս քարտեզը ցույց է տալիս, թե ինչ էթնիկ զտումներ են տեղի ունեցել Կիպրոսի հյուսիսում այդ նվաճումից անց։ Մինչեւ այսօր Կիպրոսի Հանրապետությունը, որը Եվրոպական միության անդամ է լիարժեք եւ նրա տարածքը սուվերեն ճանաչված է բոլոր երկրների կողմից, ՄԱԿ-ով եւ այլն, ինչպես մեր մոտ սիրում են ասել, սակայն այնուամենայնիվ այս տարածքը արդեն 74 թվականից ի վեր եւ թուրքական հանրապետություն է կամ այսպես կոչված պրոքսի պետություն, որ կոչվում է Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետություն։ Եվ ինչպես կռահում եք, Թուրքիան բնավ չի ներվում այսպիսի անեքսիա արած տարածք ունենալ իր կազմի մեջ։ Եվ երրորդ փորձը մեր օրերի ավելի մոտ, որը ցավոք սրտի, եթե ժամանակին լիարժեք պատշաճ գնահատականի արժանանար, ապա գուցե հնարավորություն կտար մեզ կանխելու Արցախյան ճակատում տեղի ունեցող գործընթացները կամ գոնե մասամբ կանխելու, դա մեզնից ոչ շատ հեռու գտնվող Սիրիայում եւ Իրաքում տեղի ունեցող իրադարձություններ, որոնք մեկնարկեցին 2010-11 թվականներին, ընդ որում այն բանից հետո, երբ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը եւ իշխող վերնախավը որոշում կայացրեց զիջել Թուրքիային այն նախապայմանները, որոնք որ իրենք առաջադրում էին հարաբերությունների հաստատման համար եւ նույնիսկ դրանից մի քանի ամիս անց Բաշար Ալ-Ասադը եւ Էրդողանը իրենց կանանց հետ միասին Անտալիայում հանգիստ անցկացրեցին մեկ շաբաթյա, դրանից անցավ 4 ամիս եւ Էրդողանը հայտարարեց, որ Սիրիայի տարածքում գործում է հանցագործ ռեժիմ եւ պետք է ամեն գնով այդ ռեժիմը տապալել, իսկ դրանից ընդամենը 2 տարի անց 2014 թվականից սկսյալ, ուրեմն թուրքական բանակը ներխուժեց Սիրիայի տարածք եւ այս քարտեզի վրա հյուսիս արևմուտքում եւ հյուսիս կենտրոնական հատվածում կանաչ գույնով ներկված տարածքները դա այն շրջաններն են, որոնք այս պահին լիարժեք կազմում են Թուրքիա։ Սրանք փաստացի Աֆրինի ուրեմն աչում գտնվող Իզազ որ գրված է, դա ուրեմն Աֆրինի շրջանն է, շուրջ 6000 քառակուսի կիլոմետր, այնտեղ ստեղծվել է նոր թուրքական քվազի փաստացի պետություն։ Այսինքն դրամական միավորը թուրքական է, վարչակարգը շրջակա թուրքական բնակավայրերի շրջանների ղեկավարությունն է, ուրեմն կրոնական հարցերը կարգավորում է Թուրքիայի կրոնական վարչությունը, բանակը թուրքական բանակն է, տնտեսությունը լիարժեք թուրքական ընկերությունն է, այսինքն ոչ այլ ինչ է, քան թուրքական պետություն սուվերեն տարածք ունեցող պետության տարածքում։ Մինչդեռ պետք է ասեմ, որ այս առաջին
ուրեմն մուտքը թուրքական բանակի Սիրիայի սուվերեն տարածք տեղի ունեցավ հետևյալ հիմնավորմամբ. Մենք պետք է ապահովենք մեր ճանապարհների եւ կոմունիկացիաների անվտանգությունը։ Սա պատահական չեմ ասում, կարող է կռահել, թե ինչ զուգահեռ են փորձում տանել մեր տարածքի համեմատ։ Եվ բնականաբար այս նույն գործընթացը սա Սիրիայի այդ հատվածներն են, Աֆրինի շրջանը, որ ինչպես ասացի, լիարժեք թուրքական պետություն է։ Ուրեմն եւ նմանատիպ փորձ նաեւ կազմակերպվեց Իրաքի տարածքում մեր օրերում դարձյալ այդ ժամանակ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց հետեւյալը, որ մեզ համար ազգային ուխտը Միսակի Միլլին դա մեր արտաքին քաղաքականության հիմնական ռազմավարությունն է եւ ըստ այդը մենք ունենք երկու տիպի սահմաններ։ Սահմաններից մեկը տարածքային է, մյուսը հոգևոր։ Եվ հոգևոր տարածք է համարվում Սիրիայի եւ Իրաքի հյուսիսը։ Հետեւաբար մենք իրավունք ունենք զորք տեղակայել նաեւ մեր հոգևոր սահմաններում։ Դա ուղեկցեց 2016 թվականի իրաքյան ներխուժում։ Եթե վերադառնալու լինեմ ռազմավարության փոփոխություններին, որոնք արդեն ըստ էության նկարագրեցի, ապա սա համընկնում է երրորդ փուլի հետ։ Մինչ այդ 2002-2012 թվականներին Թուրքիայի Հանրապետության նոր իշխանությունը որդեգրեց այսպես կոչված զրո խնդիր հարևանների հետ այսպես մոտեցումը եւ այդ մոտեցման հիմնական իմաստը հետեւյալն էր. Մերձավոր Արևելքը նվաճել, սակայն դա անել փափուկ ուժի միջոցով։ Եվ փափուկ ուժը բնականաբար ենթադրում էր տնտեսականից մինչեւ մշակութային ազդեցություն, հենց այդ փուլում իմջերս նախաձեռնեց նաեւ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը, որը այն նախապայմաններով, որոնք առաջադրում էր Թուրքիան, Հայաստանի կողմից բնականաբար արդարացիորեն մերժվեց։ 2012 թվականին, երբ որ այս քաղաքականությունը ըստ էության տապալվեց, որովհետև զրո խնդիր հարևանների հետ կոնցեպտը իրականության մեջ դարձավ զրո հարևաններ, որոնց հետ խնդիր չկա, ուրեմն դրանից հետո թուրքական վերնախավում իշխող եւ քաղաքական եւ ռազմական վերնախավում որոշում կայացվեց անցում կատարել այսպես կոչված ուրեմն ուլտրա աճ եւ ուլտրամիլիտարիզացված խմբակների շրջանակների առաջարկած գաղափարախոսությանը այն է ուրեմն միլիտարիզացնել Թուրքիայի արտաքին քաղաքականությունը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հիմնական գործիքը արտաքին քաղաքականություն վարելու դիվանագիտականից անցում է կատարում ռազմականից։ Եթե պարզ բառերով նկարագրենք, ապա կենցաղային նույնիսկ բառերով նկարագրենք, ապա սա նշանակում է հետևյալը. մենք մեզ հետաքրքրող շրջաններում ստեղծում ենք կոնֆլիկտներ, ռազմական, բոլորին ցույց ենք տալիս, որ այդ ռազմական կոնֆլիկտների հեղինակը մենք ենք, եւ դրանից հետո ստիպում ենք, որպեսզի բոլորը մեզ հետաքրքրող շրջաններում մեզ հետ բանակցեն։ Իսկ թվում է, որ Արցախյան պատերազմը դրա ամենացայտուն եւ ամենավառ դրսեւորումն էր, երբ որ Թուրքիան ըստ էության որևէ վարկյան չխուսափեց խոստովանել, որ ինքը կա այս կոնֆլիկտում, ինքը այս կոնֆլիկտի մասը եւ փաստացի որպես արդյունք ստացավ այն, որ այսօր Թուրքիան հաշվի առնվում ուրեմն Արցախյան հակամարտության բանակցային գործընթացում եւ խոշոր այսօր Թուրքիան հատկվել է Հարավային Կովկասում։ Թուրքական այս միլիտարիզացված արտաքին քաղաքականությունը այսօր Թուրքիայում ընդունված է կոչել հետեւյալ բանաձևով՝ կապույտ հայրենիք, մավի վաթան, որտեղ գլխավոր բաղադրիչը այնուամենայնիվ 3 ծովերում, Սև, Էգեյան եւ Մինչեգական ծովում Թուրքիայի գերակայության հաստատումն է, բայց սրա բաղկացիչ մասն է նաեւ Կովկասում Թուրքիայի առաջխաղացումը։ Եվ այս հակիրճ, հնարավորինս հակիրճ նկարագրությունից հետո ես կառաջարկեմ մի քանի խոսքով անդրադառնալ այս պահին առաջարկվող հիմնական պլատֆորմին կամ հիմնական ձևաչափին, այն է Թուրքիայի կողմից Հայաստանի համար եւ Կովկասի համար առաջարկվող Կովկասյան պլատֆորմը, որի մեջ պետք է մտնեն Կովկասյան 3 հանրապետությունները, Թուրքիան եւ ցանկության դեպքում Ռուսաստանի Դաշնությունն ու Իրանը։ Սա այս պահին Հայաստանի ներկայացվող հիմնական փաթեթն է համագործակցության ձևաչափի։ Ինչպես հասկանում եք, սա նոր ծրագիր չէ, 2008 թվականի օգոստոսյան պատերազմից հետո ուրեմն Օսիայում եւ Աբխազիայում Թուրքիան եւս առաջարկել էր այս նախագիծը, այդ ժամանակ այն մերժվեց, որովհետեւ այնտեղ նախապայմանները բոլորովին ուրեմն այլ էին, բոլորովին չէին նպաստում հայկական այսպես շահի սպասարկմանը։ Այսօր այդ ուրեմն պլատֆորմի գաղափարը նորից առաջարկվել է շատ ավելի վատ պայմաններով, ինչքան որ մեզ հասու է
բաց աղբյուրների հետազոտությունից մենք ունենք մի իրավիճակ, որ Կովկասյան պլատֆորմում Հայաստանը ոչ թե ստանում է, ինչպես մեզ ներկայացնում են, ապա շրջափակում եւ լայն համագործակցություն, այլ հակառակը շրջափակում է ստացվում, որովհետեւ այն պայմանները, որոնք առաջադրված են Հայաստանի առջև, դրանք լիարժեք ենթադրում են, որ մենք պետք է հրաժարվենք տարածաշրջանային որևէ անկախ ուրեմն համագործակցության ձևաչափից, օրինակ հյուսիս-հարավ ճանապարհից։ Եվ այստեղ ստացվում է, որ այդ Կովկասյան պլատֆորմը փաստորեն լինելու է Թուրքիայի փակ ակումբը, Թուրքիայի գլխավորությամբ եւ այստեղ կա շատ մի կարևոր նուրբ դետալ, որ փաստացի Կովկասյան պլատֆորմին համաձայնելու դեպքում մենք լիարժեք հնարավորություն ենք տալիս Թուրքիային 100 տարի անց դե յուրե ներկա լինելու տարածաշրջան, որտեղ մինչ այս պահը դե յուրե ներկայացված չէ, Արցախյան պատերազմից հետո այն ներկա է դե ֆակտո ռազմական կոնտինգենտի տարբերակով, իսկ Կովկասյան պլատֆորմին համաձայնելու դեպքում մենք ստանում ենք մի իրավիճակ, երբ որ Թուրքիան փաստացի լիարժեք տերն է դառնում Հարավային Կովկասի, փորձագետներից ոմանք այն համատում են Կովկասյան Եվրոմիության հետ, ես հակված եմ կարծել, որ իրականում մենք ունենալ ենք այսպես փոքրիկ նեոգաղութային տարածք Հարավային Կովկասում Թուրքիայի գլխավորությամբ։ Եվ վերջապես մի ուրեմն դրվագ եմ ուզում, մի քարտեզ եմ ուզում ցուցադրել ու դրանով ավարտել։ Սա Թուրքիայի ռազմական ներկայությունն է մեր տարածաշրջանում 2020 թվականի նոյեմբերից հետո։ Դուք այստեղ տեսնում եք բացի Աֆղանստանից 9 երկրում մեր անմիջական հարևանությամբ 9 երկրում Թուրքիայի ռազմական ներկայություն անմիջական, ընդ որում որոշ տեղերում այստեղ ներկայացված թվերը չեն համապատասխանում իրականությանը, որովհետև շատ ավելի մեծ է ռազմական կոնտինգենտը եւ կարծում եմ կարող եք կռահել, որ այս ռազմական ներկայությունը գրեթե ուղիղ համընկնում է մոտապես այս գաղափարական գծի հետ։ Միջին Ասիայից Թուրքիայի միջոցով կամուրջ դառնալ դեպի Եվրոպա, հատկապես էներգետիկ համակարգերի համար եւ դրա կարևորագույն նախապայմանը, ինչպես երևի կռահում եք, դա ահա այս հայտնի կոմունիկացիան է։ Այստեղ ես ուզում եմ ավարտել, կարծում ժամանակն է լրացել է, ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին։